Աբիջան էս էլ մենք կանչել է իրեք անքը։ Եկեք տեղավորվեք, տղեք, զգացեք ձեզ ինչպես ձեր տանը, Պապիջան տեղտու, եկեք։ Ես էլ սենց։ Հա, Պապիջան։ Տանուն ես, չէ։ Հա, Պապիջան, մենք հանդիպել էինք իրար հետ։ Պապի ջան, այն էլ մեր երրորդ ընկերն է, Վիտուսը, քավոր ասեց, որ ուզում էր երեքիս հետ էլ ծանոթանա, իրելի, խոսայր, շփվեիր, ասեիր, չգիտեմ։ Ո՞նց ես, Պապի ջան։ Հա, բայց ուզվում եմ, Տղերք ջան, նստեք, տանում դու ես, է։ Ֆրիկ լավ չես։ Չէ, լավ եմ, Վիտուս ջան, ուղղակի որ պապին մի բաժակ ջուրտա, բաբշե լավ կլնեմ, հա, պապի ջան։ Հա, ճամ, Ֆրիկ ջան, ճամ։ Ֆրիկ, դու չես կարա գնաս ինքդ խմես, ես մեծ մարդուն ուղարկում ես ջրի։ Ոչինչ, տղեկ ջան, դուք նստեք, ես հլա ձեզ համար հացի սեղան պտի գցը։ Է, պապի ջան, ես ժամին էլ ինչ հաց։ Մանավանդ, որ Ֆրիկը լավ կերած է։ Պապի ջան, ջուրը մնաց է։ Հա, տամ, տամ, հա։ Պապի ջան, քո ձայնը նենց հուզված էր, որ մենք չկարողացանք չգալ։ Հետո մտածեցինք, որ դու մեզ կարևոր բան ունես ասելու կամ մեր օգնության կարիքը ունես։ Տանո՞ չես տեսնում, որ պապին ամենաշատը քեզ էր ուզում տեսներ, հայացքից պտի զգայր։ Վիտուս ջան, դու մի շատ նեղվի, պապին սաղից հետ էլ ուզում ա ծանոթանա, ցանկություն ունի, հարց չկա էլի, դու մի նեղվի մենակ։ Հա, բոլորիդ հետ էլ ուզում էի ծանոթանալ, բայց ամենաշատը տանայի հետ էի ուզում հանդիպել, ես իրան բանին եմ ասելու։ Էդ ինչ ունես, պապի ջան, ասելու կարողա, Դավիթը քո միջոցով ինչ-որ բանա ուզեց է փոխանցի մեզ։ Չէ, պապի ջան, ջուրը չես բերում։ Հա, բերում եմ, տղեկ ջան, դուք նստեք, դուք ձեզ զգացեք ոնց որ ձեր պապի տանը։ Այ ինչ տարբերություն, իմ պապն է, ուրեմն ձեր պապն էլ է։ Զգում ես, թե մենակ ես եմ զգում։ Նայած թե դու ինչ ես տեսնում զգում։ Թե Ֆրիկի ու պապու տարօրինակ պահվածքը։ Ուրեմն երկուսս էլ նույն բանն ենք զգում ու տեսնում։ Ինձ լսի, պապի, ես գիտեմ, դու ինչի համար ես տանոյին կանչել ստեղ։ Ես տեսա ու հասկացա, թե տանուն ինչքան նման է Անժելիս, նույնիսկ Դավիթն էր նմանությունը նկատել։ Պապի ջան, ես չեմ տեսել քո Անժելի, դրա համար չեմ կարող ասել նմանա թե չէ։ Կարող է քո թոռնա, կարող է քո թոռը չի, չեմ կարող ասեմ, չգիտեմ, բայց մի բան կա, որ դու պիտի իմանաս։ Ես ոչ մի բան էլ չեմ ուզում իմանալ, ես կանչել եմ ձեզ, որ տանը ես պատմեմ ճշմարտությունը, ու ինքը իմանա ամեն բան։ Ու դու դրանով կոչնչացնես տանուին լրիվ, պապի։ Ինչի՞։ Տանուն Բալայանները իրար երդվյալ թշնամիներ են, իրանք ամեն վարկյան պատրաստ են իրար տապալելու, ու Բալայանների տղեն մի քանի անգամ արդեն փորձել է մահապորձ կատարել։ Հիմա ինչ ես ուզում, որ տանուն իրան մի վնաստա։ Ես էլ եմ ատում այդ մարդկանց, ու ավելի լավ, որ թորուս դրանց չի ընդունի։ Բայ ես էլ եմ ասում, պապի ջան, դու ինչ չես հասկանում, ասում եմ, հիմա եթե տանուն դուրս եկավ Բալայան ու ինքը իմացավ դրա մասին, ինքը իրան մի վնաս կտա, մի բան կանի, իրան կսպանի։ Հիմա եթե դու դուրս գաս ես դռնից ու ասես տանուին ինչ որ կա, հաստատ ինքը իրան մի վնաս տալու է։ Ինչ որ երկար ջուր չխմեց Ֆրիկը։ Նորմալ է, այսօր Ֆրիկը ամեն ինչ դանդաղացրած է։ Ինչ
Իմ չմտածված քայլն ինձ ինչերի բերեց, ինչերի արջև կանգնեցրեց։ Ես այդ գիշեր չպետք է այդպես վարվեի։ Վարկյանի սխալն ինձ մի ամբողջ կյանք արժեցավ։ Գիշերը, ջուրը, նույնիսկ ջրի ձայնն ինձ այդ գիշերն է հիշեցնում։ Գիշեր, որից չի լինում փախչել, գնողը տանի։ Մեքենայի ճիճար։ Իմ ընկերներից էր։ Ով։ Դե որ աունը տամ, դու դժվար ճանաչես, դու բոլորին չգիտես։ Ես քո ընկերներին ու ընկերուհիներին շատ լավ գիտեմ, ու իրանք մեքենա չունեն։ Երբ սկսում ես սենց խոսել, ես հասկանում եմ, որ ես քեզ սխալ եմ դաստիարակել, չափից շուտ մեծացար։ Մամ, կարողա, կարողա ուզում ես ամուսնանալ։ Չհասկացա ես ինչ հարցեր։ Ժակլին, մարշ քո սենյակ, քանի ձեռքերիս ազատություն չեմ տվել։ Դու իմ մասին մոռացել ես, եթե հիմա ինչ տեսնեիր պապայի տանը, ինձ տուն էլ չէիր բերի։ Աղջիկի ջան, դու գժվել ես։ Այդ դու չէիր, որ ասում էիր, ուզում եմ պապայիս հետ մնամ։ Հիմա էլ եմ ուզում պապայի հետ մնամ, որովհետև դու իմ մասին չես էլ հիշում, զբաղված ես քո նոր ընկերներով։ Եթե թե կուզիմ կյանքում ինչ-որ մեկն էլ հայտնվի, դու իրավունք չունես քեզ այսպես պահել։ Ես չեմ հասկանում, պապայիդ կարելի է իր կողքը Սիմա ունենալ, իսկ ես պետք է ամբողջ կյանքս մենակ մնամ, ինձ չի կարելի։ Սիման լավնա, բացի է դես Սիմայի հետ չեմ ապրում, իսկ եթե դու ամուսնանաս, ես ուրիշի հետ եմ ապրելու, իսկ ես դա չեմ ուզում։ Դե իհարկե, ես երջանիկ լինելու իրավունք չունեմ, ես դատապարտված եմ միայնությանը, ինչու գրողը տանի, այդ ինչի բոլորը կարող են իրենց կողքին սիրած մարդ ունենալ, իսկ ես ոչ, կյանքը այնքան կարճ է, վայելել է պետք։ Ա, ջուն, ինչը, Մաքսըս, ըխ, ուզում էին խլեին քեզ ինձնից, հա, բա դու չասիր, էյ, այ բալայաններ, բա որ պապիկը սեկել ա, սաղիտ կվարիտ է, կտաս գրկե մերեխուն, դավա այդ քաշիս տեղից, կտաս գրկե մերեխուն, կու պաճարով երեխուն տարան չէին էլ ուզում բերեին, Էմուլս ասեց երկու ժամով ա տանում, մե Էմուլատ, դու մենակ Էմուլի տենայիր, դարել էր լրիվ միջակություն, ջոն։ Նեղում էին երեխուս։ Լավ է, իրան հարգող աղջիկը թույլ կտար, որ իրա հորը իրա ներկայությամբ պտենց անպատվեին, ջոն։ Լավ էլի, ախր խեղճ երեխես ինչ անի, դու քարի արանքն է մնացել, ով գիտի քեզ ինձ հետո ինչ երեխուս գլխին ինչ լապ են թափել, երևում է հարցակվել են ու հոշոտել են։ Իրա, մենակ թող փորձեն, կգնամ սաղ տնով կվառեմ դրանց, էլ արդեն ոչ հետ գնալու տեղ կա, ոչ առաջ գնալու, ինչ մտքիս գա կանեմ, հոգնեցի, զզվել եմ արդեն այդ բալայաններից, այստեղս են հասցրել, հերիք եղավ ու բոլ եղավ։ Իսկ ոնց տվին երեխուս, երևում է այդ Սպարտակն է, հա, խառնվել, խորնում որ ասել է տվեք, դե վախենում է, որ Էմիլիս կորցնի դրա համար, հա։ Դա չէ, հա, այդ դեբիլը պաչիմուտը ակլորացել էր,
Դաժե աղջիկը աչքին չեր գալիս։ Հա, կռի վերանում հետս։ Մենք եկանք։ Կարայք բաբշե չգայիք։ Ինչ ես կան ուշացակ։ Իմանա գլխներից ինչ փորձանք եկավ։ Վարդուշ։ Հա։ Ես քո ձենը չլսեմ էլ։ Ապորինի, դավայ, հելար վերև քնելու։ Կունես չի տանում։ Մաքսին կտաս այդ խաղան։ Դու կարող ես դես Մաքսը կումա խաղալիքա։ Այդ չի ուզում երեխեն։ Համել խաղալու լիմիտը վերջացելա։ Դավայ, հելար վերև քնելու։ Պապ, ինչի՞ երեխու հետ սենց խոսացիր։ Ինչի՞։ Այդ է լավություն, որ երեխեն այդքան սիրում է Մաքսին։ Այդ երեխեն էլ մեր տանը չի ապրելու։ Չհասկացա, պապ։ Ինչ կա չհասկանալու արա։ Ուրեմն ուշադիր լսի, մի անգամ եմ ասում, որ էլ դեբիլ հարցեր չտաս։ Ուրեմն այդ երեխեն այս տանը էլ չի ապրելու։ Մեկ, այդ քո անդաստիրակի հետ դու չես ամուսնանալու։ Երկու, դրան մտքիցը դանի ընդհանրապես 3։ Եղավ։ Ջանալ, բայց ինչի՞ համար։ Չէ, պապ, դու ինձ ոնց որ լրիվ դեբիլի կամ էլ փալասի տեղ ես դրել։ Բայց ասեմ, եթե դու մտածում ես, որ ես քո պատվերով պիտի ամուսնանամ կամ չամուսնանամ, այսինքն կախված է քո տրամադրությունից, սխալվում ես։ Դու դա կանես, Միշիկ։ Անպայման կանես, որովհետև ես էլ իր ապերիկներին եմ ռադարել։ Իսկ բաբին կապ չունի նրանց հետ։ Նրանց ու բաբի կապը դու մոռացի, պապ։ Ես չգիտեմ, թե դու ինչի ես լարված տղեկի հետ, բայց ասեմ, որ ես բաբի հետ կամուսնանամ։ Դե փորձի։ Ազիզ, բայց բաբին լավ աղջիկ է։ Հարա լավ աղջիկա, վերցրու տղուտ ու բաբին, գնացեք կողորմածի քորը տանը ապրեք։ Ստեղ ձեզ չտեսնեմ էլ։ Մանավադոր Մանոն էլ ընդեղ չի։ Պապ, չվախասնես։ Եթե պետք է լինի, մենք առանձին կապրենք, բայց ես բաբիդ չեմ հրաժարվի։ Քեզ էլ դրա նման բոմժ կսարքեմ։ Դու մենակ փորձի, կկտրեմ քեզ ամեն ինչից։ Գրպանումդ մի կոպեկ չի լինի։ Կապացուցեմ, որ դեբիլ ես, անճարակ ես ու մամայի բալա ես։ Դե տեսնեմ դրանից հետո այդ անդաստիրակը քո վրա նայելու է թե չէ։ Հա, բայց ի՞նչ են արել այդ տղաները, որ քեզ էսպես բարկացրել են։ Արա քո գործը չի։ Ու ընդհանրապես ինձ հարցակննելու փոխարեն տղուտ ասա, որ ես իսկապես կատակ չեմ անում։ Դուր հեռախոսը։ Գնացինք։ Չի ուզում քեզ նեղացնել կյանքս։ Ես արդեն սովորել եմ ես ամենին։ Բայց մեկա ինձ համար շատ ցավոտ է։ Մի կողմից դու ես, մի կողմից պապան։ Բայց պապատ արդար չի էլի կյանքս։ Սպա ինքը իմ հայրն է։ Եթե թեկուզ արդար չի, ես չեմ կարող նրան քննադատել։ Ուզ դու տեսար չէ ոնց ահտալով եկա վերեխում տարա։ Տեսար չէ։ Հա, պապան չեր թաքցնում։ Ինքը ակնհայտ ցույց էր տալիս, որ եթե դու երեխուն չտաք, ինքը կխոսի։ Հենց այդ դա էլի, հենց այդ էիս տանջում, որտեղ մի հատ գաղտնիկ կա հորդ ու իմ հոր միջև, որ ես ուզում եմ իմանամ, ուզում եմ ճոգեմ այդ խիա, այդ տենցելի խիա հորս ձեռները դես կապած, այդ ինչ գաղտնիկ է։ Սպո, ես չեմ ուզում, որ դու խառնվես։ Ես չեմ ուզում, որ մորանաս, որ քեզ հանգիստ է պետք, որ ստրեսներից քեզ հեռու պահես։ Մի մոռացի, հա, դրա մասին կյանքս։ Եթե դա այդպես է, եթե դու իրոք մտածում ես իմ մասին։ Ի՞, լավ էր էլի, եթե որներ, կարող խապում եմ կյանքս։ Սպո, միաժամանակ ոչինչ մի ձեռնարկի, մանավանդ, որ հայրդ ոչինչ չի անում, թող որ հանգիստ ունենամ մեր երեխուն։ Ներկայությամբ կյանքս հանգիստ ու պասիվ կլինեմ, բայց մեկա չեմ հանգստանա, միջով չբացահայտեմ հորս այդ խեղճ ասնող գաղտնիկը։ Դու հանգիստ ոչ մի բանի մասին մի մտածի, հա՞։ Ես քեզ խնայեցի բալես, բայց կասկա չունեմ, որ դու ես իմ թորը, դու ես իմ անշելի որդին։ Մտածում եմ, որ ֆրիկն էլ գիտի այդ մասին, ինչի համար էլ փակեց բերանս։ Այնպեսի բան ասեց, որ լեզուս կապեց, բայց ես ձեռքերս ծալած չեմ նստի, ես Բալայան Յուրիկի հետ դաժան կլինեմ։
Լավ քնեցիր։ Հանջի պտի վատ քնեի։ Դե օրնակ ես ընդհանրապես չքնեցի։ Ամբողջ գիշեր մտածում էի Քավորի Բալայանների ֆրիկի ու Զավեն Պապո մասին։ Ոնչ է այդքան փոքր ծուցակը։ Գիտես, չգիտեմ, ինչ որ իրանք ինձ տվում է կապ ունեն այս կյանքում իրար հետ բոլորը։ Տանո ջան, որ իրար հետ կապ ունեն, այդ հաստատ տենց է, բայց ֆրիկին իրանց մեջից անի։ Լսի վիդյոկ, քեզ Զավեն Պապո ու ֆրիկի պահվածքը տարօրինակ չթվաց։ Ահ, կարտես պա։ Օրինակ քո կարծիքով այդ մարդը ինչի համար էր ինձ կանչը։ Այդքան էլ չէ։ Բայց մի քիչ խառն էր շատ։ Պենց կանչել էր իբր մեզ բոլորիս տեսներ, բայց ավելի կոնկրետ կանանք ֆրիկից իմանանք։ Եվ ուր է մեր հերոսը։ Էրիկ ինքն է հացկերել, որ այսօրվա տեղը հանել է։ Քննած ամնաց է։ Բարելույթ ձեզ։ Օ, Ֆրիկ ջան, ինձ քեզ եմ սպասում։ Չերևում սահքերել եք, նստել եք ձեր համար, հարմարվել եք ախորժակը տեղնա։ Իմ ախորժակին ինչ աղել։ Ֆրիկ, մի հատ բան եմ ուզում հարցնեմ քեզ, բրատ։ Երեք Զավեն Պապուտանը լավ երկար ջուր խմեց իր ոնց որ։ Հմ, լավ է, նորմալ է ամեն ինչ։ Որ դու էլ խմես ընդեղի ջրից, կհասկանաս ինձ։ Գիտես ինչ լավ ջուր ա գալի ինձից։ Մենակ լավ չէ, երևի հրաշագործ ջուրը։ Այդ մեկ ուշադիր չեմ եղա։ Իսկ ինքը խմեց այդ ջրից։ Էդ ինչ հարցեր ես տալի Տանո ջան։ Ինչ հիշեմ, որտեղից հիշեմ։ Տանուն քեզ ուզում ասի, որ պապը մտավ խոհանոց դուրս եկավ, շատ փոխված էր, ինչ որ մի բան այն չէր։ Ինչ մոմենտ էր թրաշներ եկել, թե մի քիչ ավելի երիտասարդացել էր։ Էլ մի լակոտություն արա Ֆրիկ։ Այդ մարդը մեզ կանչել էր, ինչ որ բան ասելու համար։ Կոնկրետ ինձ երևի։ Բայց դուք հետո գնացիք խոհանոց։ Խոհանոցում չգիտեմ ինչ խոսացիք, ինչ չխոսացիք, հետո այդ մարդը փոխված եկավ ու մեզ ասաց, որ ինքը կանչել է մեզ ծանոթանալու համար։ Ու դրա համար էլ զանգել է ինձ։ Ասացած ինչա տանո։ Ասացած։ Լավ էլ տեղ ասավ։ Ֆրիկ, դու մեզնից ինչ-որ մի բան ես թաքցնում։ Չգիտեմ ինչ, բայց հաստատ մի բան թաքցնում ես։ Զավեն Պապը ուզում էր մի բան ասել տանոյին, ենը չթողեցիր։ Ու քո ջուր ուզելն էլ պատահական չէր։ Հա դե զզվծրիկ է։ Առավոտ լուսը նորա բացվել, ինչ հարցեր եք տալիս։ Կամ տանո, քեզ ինչ պիտի ունենար Զավեն Պապը ասելու, որ ես էլ իր բերանը փակեի, հա։ Սար, սեղանից փախա, որ հարցախեղճ չանենք։ Վիճակը ուշ թե շուտ ինքը ստիպված է լինելու պատմի մեզ ճշմարտությունը։ Գնալով ես ավելու ավելի եմ համոզվում, որ ես ամեն ինչից դուրս գալու ելքը կարպիչից ազատվելն է։ Հալո։ Ինչքան էլ փորձեցիր խանգարել ինձ, միևնույնն է, ես հասա արդյունքի։ Ես տեսա իմ թոռանը։ Ինչ ես խոսում, ինչ ես ինձ զանգել, կարպիչն է քեզ այդ ջեպկիրն է ուժել։ Ինձ համար ոչ դու ես կարևոր, ոչ էլ կարպիչը։ Ես միևնույնն է հասա իմ ուզածին։ Տեսա թորանս։ Տանոնը իմ թորը։ Ա, շատ ադման անժելիս։ Եթե ես տեսել եմ այդ նմանությունը, դու չիր կարող չտեսնել։ Դոլսի այդ բիձա, ես շատ լավ եմ հիշում անժելին։ Վե, ինձ պետ չի հիշացնել, հա ինքը նման անժելին։ Thank you.
լավ է դուրս եմ գրվում, չի համբերում, երբ պիտի գաս։ Հա, մեկ էլ իզուր Տավոյին հետը չես բերել։ Բաբի, բանն է նա, որ դու այսօր դուրս չես գրվում։ Ինչի՞ միշտ։ Դու ինձ երեկ ասացիր, որ խոսել ես բժշկի հետ, ու ամեն ինչ լավ է, բժիշկ ասաց, որ ինձ դուրս կգրի։ Բաբի, դու լավ ես, պրոբլեմ չկա։ Քո մոտ ամեն ինչ նորմալ է, ուղղակի ես եմ ասել, որ քեզ այսօր դուրս չգրեն։ Հա, բայց ինչի՞։ Դե, որովհետև ուզում եմ ժամանակ շահեմ ու մեզ համար տուն գտնեմ։ Տուն։ Ինչ տուն։ Մենք ձեր տուն չենք գնալու։ Չէ, բաբի, մենք պիտի առանձին ապրենք։ Հա, բայց ինչի՞։ Բաբի, այդ իմ ցանկությունն է, որ մենք առանձին ապրենք, այդ ժամանակ մեզ խանգարողներ չեն լինի։ Բայց մեզ ոչ ոք չի խանգարում։ Միշտ եթե դու պապա այդ խոսքերից ես նեղվել, ապա ասեմ, որ դրանք ինձ չեն վիրավորում, ես արդեն հասցրել եմ ճանաչել իրան։ Բաբի, ստեղ խնդիրը մենակ հերս չի, մենք առանձին ընտանիք ենք լինելու, ու ես ուզում եմ, որ մենք առանձին ապրենք։ Լավ, ուզում ես առանձին ապրենք, առանձին կապրենք, բայց մենակ ամուսնությունից հետո։ Չէ, բաբի, ստեղից դուրս գրվելով մենք պետք է տեղափոխվենք մեր առանձին բնակարանը։ Ընտանիքիդ հետ այն պատճառով խնդիրներ ունես ու դրա համար էլ ուզում ես, որ առանձին ապրենք։ Էլ ընտանիքը չի ուզում ինձ իրանց տանը տեսնել։ Չէ, բաբի, ոչ մեկը, ոչ էլ մյուսը։ Ուղղակի ես ուզում եմ, որ դու, Դավոն ու ես առանձին ապրենք։ Ու ինչպես նաև ուզում եմ, որ հարգես ինձ որոշումը, ուրիշ պատճառներ չհորինես։ Լավ, մեկ էլ կասես, ինչքան պետք է մնամ այստեղ։ Ես ամեն ինչ կանեմ, որ այսօրվա մեջ տունը գտնեմ։ Վաղը կամ էլ հենց այսօր իրիկունը դուրս կգաս այստեղից։ Ընտանիքդ ինձ չի ցանկանում տեսնել, դա կնհայտ է։ Դրամադրությունը ինչ ես գցում կյանքս։ Ուրախ չես, որ մենք պիտի առանձին ապրենք։ Դե, եթե այդպես ես որոշել, թող այդպես էլ լինի։ Ուղղակի խնդրում եմ, կլինի Դավոյին բերես մոտս, նոր գնաս տուն մանգալու, հա՞։ Հա, կբերեմ։ Ավելի լավ, մերոնք էլ երեխու ներկայությամբ իրանց շատ չեն ցույց տա։ Մենք քո ընտանիքիդ միջև չեն կանգնի։ Թերևս ապացուցված թեորեմա, առաջին սերը չի մոռացվում, առաջին սերը չի մահանում։ Եթե նույնիսկ այդ օբյեկտը, այդ սիրո օբյեկտը, այս դեպքում Անժելը մահացել է։ Ա, մեր տարիքում խանդիտեսանույցի ծաղել են։ Քեզ լավ, միսկը, ես չեմ խանդում, բայց դու քո պահվածքով շատ ծիծաղելի ես։ Բայց ես իմ հին ծանոթի հետ էի խոսում։ Որը զանգել էր քեզ, Անժելի դիմագծերը հիշեցնելու։ Էն էլ դու ասացիր, որ ոնց կարող ես նրան չհիշել, նա քո առաջին մեծ սերն է եղել։ Հերիկա, ասա ինձ խնդրեմ, այդ ով այդքան քո Անժելի նման։ Քեզ հետ ավելորդ է խոսելը։ Փախչում ես։ Յուրա, կգա այն օրը, որ կկանգնես իմ դիմաց ու մինչև վերջ կանկեղծանաս, երբ ես համարձակություն ունենալու։ Ես անկեղծանալու ոչինչ չունեմ, իսկ իմ գործերին հեչ պարտադիր չի, որ դու տեղյակ լինես։ Բայց խոսքը քո գործնական գաղտնիքների մասին չէր, ու ես համոզված եմ, որ դու քո ապօրինի որդու մասին էիր խոսում, նրան էիր նմանեցնում քո Անժելին։ Ես տղետա, հայտ այդ հիմար մատկերը գլուխդ լցրել։ Քեզ համար Անժելը ու նրա որդին հիմար մտքերի կազմում են։ Հարգելիս, թանգակինս, սիրելիս, տոտիկինս, ես ոնց ասեմ ձեզ, որ դուք հասկանաք Պապորինի Բալայան չկա։ Մոռացեք դրան, մոռացեք։
մեր ու տղան են չանեք, որ գտնելու դեպքում այդ տղային բերեմը ստեղ, բերեմը ստեղ հենց ապրելու։ Յուրա, ես քեզ ավելի կհարգեմ, եթե դու անկեղծ գործես, ոչ թե գողեգող հարցեր պարզես, մեզ էլ հիմարի տեղ դնես։ Մինչև երեկո ուսան հանգստացած կլինես։ Այդ կինն իր տղայով հանդերձ նույնիսկ հիմա է քեզ մեզանից հեռացնում։ Նրանք բացակա են, բայց միևնույն ժամանակ ներկա են մեր կյանքում։ Էդ ինչ ասեցինք, որ տենց նեղացավ թողեց գնաց։ Չնեղացավ, Տանո ջան։ Ուղղակի իրան պետք էր մեր հարցերից խուսափեր, ամենահեշտան վրակը թողելու գնալն էր։ Հա, բայց ասա, որ նախ դինքը թաքցնելու բան ունի մեզանից։ Ես քեզ ուրիշ բան կասեմ։ Արի գնանք այդ մարդուտուն ու տենանք ինքը ինչ էր ուզում մեզ ասել, որ ֆրիկի ջուր ուզելուց հետո մոռացավ։ Չէ, Վիչ, այդ մեր կոմից վատ քայլ կլինի։ Այդ ոնց որ մեր անվստահությամբ ստորացնենք ֆրիկին։ Իսկ կարող է ինքը ֆրիկին նենց բաներ ուզում ասել, որ հենց ֆրիկին կոգներ։ Այդ կարող է մեր ընկերը պրոբլեմ ունի, դրա մասին մենք չգիտենք, ինքը չի ուզում, որ մենք իմանանք։ Դրա համար էլ իրան տենց անհանգիստ ապահում։ Հա, որը կարող է, բայց ֆրիկն էլ ընդեղ գնացած լինի ու հանկարծ իրար դեմ դիմաց դուրս գանք։ Չէ, ֆրիկը կամ ստեղ ընդեղ պատի ֆրֆրալուս լինի, կամ էլ կարող է գնացել բաբիի մոտ։ Վիճարի մենք էլ գնանք բաբիի մոտ։ Ես իր համար շատ եմ անհանգստանում, համել միշը այդ տղեն չի, որ բաբիի համար իր հոր դեմ դուրս գա։ Միշ ջան, տեղ եք գնում։ Համան բաբիի մոտ։ Կարող եմ քեզ հետ խոսել։ Չէ, ժամանակ չունեմ։ Ժամանակ չունես, ստեղծի, Միշո ջան։ Մորդ հետ էլ այտենց կոպիտ մի խոսա։ Դու խոսա, Միշ, ես կգնամ բակում քեզ կսպասեմ։ Ոյ, շատ եմ սիրում ես սրան, է, այս երեխու ուղեղը հազար հատ մեծի ուղեղա։ Ոսկի է, շատ եմ սիրում ես այս ապորինին։ Տավ ջան, դուրս մի արի ստեղ ինձ սպասի, լավ։ Այդ իմացար, որ բաբիի մասին պիտի խոսեմ, երեխուն թողեցիր ընդեղ, դուրն էլ փակեցիր։ Ոչ էր սիրում եք ինձ։ Ես լսեցի քավորը ոնց էր գորում ու ասում, որ չի ուզում իրան ստադա ապրի բաբին։ Տավային կթողնեմ քրոջ մոտ, իսկ ես կգնամ բնակարան գտնելու, որ բաբին հիվանդանոցից դուրս գրվելով միանգամից գնա այդ տուն։ Վայ, այ ցավը տանեմ, Միշո ջան, դու ինչի ես խորոտ ասասներ այդքան լուրջ ընդունում, ցավը տանեմ, հերը տամ մի բան ասեց էլի, որ իմանա, որ իրա տղեն տեղափոխվում է, այն էլ վարձով ապրելու, գիտես ինչ կլինի, կատվածահար կլինի, հետ ես ուզում, ցավը տանը։ Չի լինի, դու իրա համար դեմ մի ինքի, ինք այն ժամանակ կատվածահար կլինի, երբ որ բաբիին ես տանը տեսնի։ Իսկ ես չեմ պատրաստվում բաբիից հրաժարվել, ինչա պապան է այդպես ուզում, մամա։ Տավո, թե ջանուլես լուրջեր ասում։ Տավ, Տավ ջան, չասեցի դուրս չգաս։ Արի գնանք, բաբին սպասում է, պրատ։ Տավ ջան, բան ա եղել։ Չէ։ Բարի օր։
Բարիր։ Վիտ ջան, ոնց հասկանում եմ, ես մենակ պտի գնամ։ Մերսի տանո այսքան հասկացող գտնվելու համար։ Այ, տարբերություն քեզ, դու հասկանալու շատ հեռու ես։ Դու էլ ինձ չես զիջում։ Մենք տեղ ունենք գնալու, ու քեզ չեն կարանտունենք։ Դու ինձնից չես փախչի։ Տանոն կգնա, իսկ դու ստիպված կլինաս ինձ ներս հրավիրել ու լսել։ Էհ, Վիտ, քեզ համբերություն բրդ, ես գնացի։ Սպասի, ես էլ եմ գալի։ Իսկ դու ներս անցի, մոտորը փակի։ Փակի, փակի։ Մի անհանգստացի, անվանը թե չեմ խաղա։ Իմանալով Յուրիկին, պիտի վստահ լինեմ, որ նա չի թողնի սա էժան նստի ինձ վրա, ինքն իմ դեմ մի բան կձեռնարկի, եթե չի էլ ձեռնարկել, լավ չեղավ, որ այդ լակոտներն ինձնից երես թեքեցին, պապայի գերեզման դրանց մի այլ կարգի էի ընդունել ու հարազատ էի դարձրել ինձ, եթե հանկարծ Յուրիկը հայտարարի էլ, որ տանոն իր տղենա, ինքն էլի շահող դուրս կգա, իսկ ես պարտվող։ Այդ դառնարյուն Բալայանը կմտածի, որ ես իրան ես ողջ ընթացքում օգտագործել եմ ու կդառնա իմ թշնամին։ Իսկ ես իրան որպես Յուրիկի թշնամի էի պատրաստում։ Ասը։ Արա դրան վաբշե ռադարա տեղից։ Լսի, Վալոդ, իմ աստվածնանի, դա մտելա ներս, հերդ կանից է մինչև կյանքիդ վերջը, հեղատ, դևսյը։ Երեկ եմ Բալայանի մոտ ակլորացել էր, այսօր եկել ու չոքել դրանս, վատ ասովորել, գիտի ամեն անգամ պիտի գա, վիզը ծուր կանգնի, ես էլ խղճամ ու հետ ընդունեմ, դուրակ։ Ֆրիկ ջան, աղբերոս, շեֆը հրամայել է, որ քեզ ներս չթողեմ։ Ասացիր, որ ես եմ եկել ու շատ կարևոր բան ունեմ ասելու, ու ասաց, որ ներս չթողես։ Աղբերոս, ես էլ զարմացա, բայց շատ ջղայնացած էր, ինձ էլ ասաց, եթե թողեմ, վիզս կկդրի, ներող ցավը տանեմ։ Դու ի՞նչ կապ ունես, Կորյուն ջան, դու կատարող ես։ Ոչինչ, հեռախոսին էլ չի պատասխանում։ Դե լավ, հաջողություն։ Հաջողող։ Շեֆը, որ սրանց այսքան սիրելու վանդերս լարեց, մի օր էլ կզարտնի ու ինձ դավայ կանի։ Շատ փոփոխական մարդ է շեֆը։ Ես ոնց վարվեց հետս, որի ժամանակ էլ ասում էր դու իմ տղեն ես։ Ցույցա տալիս, թե նեղացել է, բայց մենք իրան ոչ մի վատ բան չենք արել, իրան նման մեջքի հետևում չենք գործել։ Ինքն ինչ արեց, մենք իրան ներեցինք, իսկ ինքը միանգամից բոլոր դռները փակեց մեր առաջ, տանուն իրավացի էր էլի, մենք քավորին քանի պետք էինք, քանի իրա ձեռի տակ էինք, գլխին դրացման էր տալիս, դուրս եկանք, թե չէ ուղարկեց գերողի ծոցը։ Ռենան իր հերցին, Սպարտակն իր հերցին գլխեն ընկնում, որ անժելի տղին կթել եմ։ Մնում է միայն հասկանամ, ով անա ու վերջ կդրվի իմ ընտանիքի համերաշխությանը։ Ինչին օրա վերջ դրվել այդ համերաշխությանը։ Զավենի զանգնից խուճապի մատնեց, վախենամ նա տանային ճշմարտությունն ասի։ Դե ինչ կասես։ Իսկ ինչ ես ուզում, որ ասեմ։ Վիտուս, ինչ եկել եմ այդ բացատրում, ես չեմ այդ կախարդին ձեր տունն ուղարկել։ Մի բան էլ ես անհարմար վիճակի մեջ հայտնվեցի, երբ ասացի, որ դուք էստեղ չեք, ինքն էլ ասես չպացրեց, որ եկել աստեղ ու տեսել ձեզ։ Լիլի, բայց քեզնից չէ դուրս եկել, որ մենք ստեղ ենք։ Հա, բայց ես այնքան էի ուրախացել քո զանգից, որ
Բորդկացի, ու չէի մտածում, որ ինքը քայլեր կձեռնարկի։ Ես այդ կնոջ հանդեպ առանձնահատուկ ատելություն եմ զգում։ Ինձնից շատ։ Հա, քեզնից շատ։ Ես իրենց այնքան եմ զզվում, որ կյանքումս ոչ մեկից այդքան շատ չեմ զզվել։ Ապաց ինչ ես մտածում, որ ինքը քո մաման է, կարող է ֆրիկի մաման է։ Ինչ ես ամեն ինչ քեզ վերագրում։ Դե ուզում ես, որ քո մաման լինի։ Լավ, պայմանավորվում ենք։ Ինչ? Որ դրան մեր կյանքից հեռու ենք պահում։ Վախենում եմ, եթե դուրս գա դու իրա տղան ես, էդի ամեն ինչ կանի, որ մենք չամուսնանանք։ Ես քանի անգամ ասեմ, որ ես դրա հետ կապ չունեմ։ Ես մեր չունեմ ու այս աշխարի վրա ես հաշված հարազատներ ունեմ։ Ու հերում մեր հասկացողությունը իմ համար գոյություն չունի։ Մի գոռա։ Պետք է գոռա, որտեղ ասնի մոտդ։ Պարզվում է, դա ավելի ստոր է, քան ես էի պատկերացնում։ Ես էլ դարդ էի անում, մտածում էի ինձ դատարկա ձեռնա թողել, հորս փողերը իրանով արել ու ինձ անտերի պես Հայաստան ա ուղարկել։ Բայց եթե ինքը իրանից ծնվածին ա մանկատուն ուղարկում, իմ դեպքը շատ մեղմ ա։ Երբ որ մենք միասին ենք, մոռանում ենք դերագոյության մասին, առհասարակ։ Ինչպես կհրամայես։ Բայց ես պոկելու եմ դրանից իմ փողերը։ Ինչ ուզում ես արա, դրա հետ կապված ինֆորմացիաները ինչ չես ասում, եղավ։ Հասկացա։ Բայց դու էլ քո հերթին պիտի խոստանաս, որ եթե դա գա ու քեզ իմ մասին ինչ-որ բաներ ասի, դու չես հավատա։ Երբ ենք ամուսնանում։ Ազիր մի խելոք բան ասեցիր։ Գիտես, ես ինչքան տենց հնարավորով ուզում եմ քեզ հեռուպա եմ այդ կախարդից։ Համել ուզում եմ իրար հետ ապրենք։ Լավ չես, աղջիկ ջան։ Գիտես, պապայիս մահից հետո իմ մասին ոչ մեկ հոգ չի տարել։ Իսկ հիմա ես քեզ ունեմ, որի համար շատ ուրախ եմ։